Նախնական տվյալներով Հրազդանի քաղաքապետի պաշտոնում վերընտրված հանրապետական Արամ Դանելյանը երեկ բողոքում էր ընտրությունները լուսաբանող լրագրողների գործողություններից։ Լրագրողները մտել են մեր քարոշչական կենտրոն, տեղից վերցրել են ընտրողների ցուցակ և այդպես ասեմ հափշտակել են։ Մարդ չի եղել, տեղ մի օքի եղել։ Դանելյանի նշած մեկ մարդը լրագրողների ուշադրության կենտրոնում հայտնվեց այն բանից հետո, երբ քաղաքացիներից մեկն ահազանգեց, որ թիվ 25-20 տեղամասի ընտրողները քվեարկությունից հետո մտնում են դիմացի շենք ու դուրս են գալիս։ Պարզվեց, որ այդ շենքում գործում է Արամ Դանելյանի նախընտրական շտաբը, սակայն սենյակում գտնվող քաղաքացին թաքցնում էր այդ փաստը։ Ընտրությունների հետ կապ ունեք։ Ես չէ։ Համատիրությունում ի՞նչ գործ ունեք։ Խնդրում եմ ինձ ասեք։ Բացեր եք ելպտականը դուզ գա։ Նա չկարողացավ բացատրել նաև, թե ինչ գործ ունեն համատիրության սենյակում ընտրողների տվյալներով ու հատուկ նշումներով լրացված ցուցակները։ Այս ցուցակները բանի ցուցակներ դա։ Որ մարդիկ ցուցակով կան ասեք X մարդ, ստե աստորը բնակիչները, որ բացակային ես կամա։ Թեև նրանից ոչ ոք փող չէր ուզում և կաշառք բաժանելու մեջ չէր մեղադրում, քաղաքացին հարկամարեց երթվել, որ իր մոտ փող չկա։ Գնացեք միլիցիա բերեք, կներեք։ Ես դուրս չեմ գալիս դից։ Դուրս չեմ գալա։ Բերեք։ Դու օֆիս կանեն, ստերես ամբողջ տեղը։ Եթե ստե մի հատ մի կոպեկ փող կա, դու ասես։ Հետագայում պարզվեց, որ մեզ հետ զրուցող քաղաքացին Արամ Դանելյանի տեղամասային գրասենյակի ղեկավար Պուշկին Կարապետյանն է։ Երկու ժամ հետո նա ժամանեց ընտրատեղամաս, բայց անձնագրային տվյալների ստուգման ընթացքում նկատելով մեր տեսախցիկը հապշտապ վերցրեց անձնագիրը և առանց քվեարկելու դուրս եկավ տեղամասից։ Պուշկին Կարապետյանը, սակայն, այստեղ էլ մեղմասած սխալ տեղեկություն տվեց։ Նրա տվյալները գրանցված էին 25-20 ընտրատեղամասի պատին փակցված ցուցակում։ Հակոբ Կարապետյան, IPFM։